բարևներ հետևորդներ ջան, ինչպես եք, ոնց եք։ Ձեզ մեծ հետևորդներ։ Դասից ա եկել հոգնածա, մի խանգարի ինձ, ուրեմն ինչ եմ անում։ Եկա տուն, էս մեր ճանապարհին մի հատ լավ բանջարեղենի խանութ կա։ Աչքս ընկավ էս քյարավուզներին, նեխուրների։ Ուրեմն այս քյարավուզներով մի հատ այնց հավեսին մարինատա լինում, որ չեք պատկերացնի։ Ես ամեն տարի պատրաստում եմ, մանավանդ որ այս պամիդորն էլ երեք բերեցի հողամասից, ափսոս է, սոկ եմ սարքելու, պամիդորի սոկով, այս հավեսին $1 քյարավուզով մի հատ մարինատներ, համեղություն է ստացվում ու համով է և մեծ հավանության արժանանում։ Մոտիկից ավելի լավ կերևա այս քյարավուզի նեխուրի որակը, մի հատ նայեք, $1, մի հատը մի կապա, մի հատին տվել եմ 150 դրամ, եմ որ իրոք արժի սրան 150 դրամ տալը, դալարությունից են ճռճռում է, հա, ահա, մի հատ նայեք ինչ լավն է, այս մեկը որ ամենամեծն է, ամենամեծը, ինքան ուրախացա, սենց լավ որակով նեխուր դեռ ինչ չէր հանդիպել այս տարի, ասեցի նույնը խանութում, խանութի աշխատողն ասում է պարզապես դու չես եկել խանութ, ուշուշ ես գալի, դե որ բանջարեղեն պետք չի լինում, ունեմ հիմնականը շատ ուշուշ եմ մտնում, բայց դե ասեմ ընտիր բաներ եմ գնել, ընտիր, պամիդորը սոկ սարքեմ, են որ ես իրոք 1000 գործ ունեմ, 1000 գործ, բայց պետք է բոլոր գործերս էլ հասցնեմ, վաղը լավ միջոցառում կա, մեր վայքի տոնն է, պետք է մասնակցեմ, ահա, տեսեք հիմա ինչ եմ սարքելու սրանցից, չգիտեմ, մարդ կա, որ առանց պամիդորի սոկի անում, բայց ասեմ պամիդորի սոկով ավելի համով է լինում, վերեցի այստեղ, որ հարմար լինի վանալուն, այսօր իմ գործերը շատ խառն են ու բազմազան, կարևորը այս լոլիկի սոկը կամեցի ու պետք է հիմա եռա, աղլցնեմ, համեմունքներ, կարող է նույնիսկ կարելի է կծու բիբար էլ գցել, փրփուր է, մինչև չեռա, այս փրփուրը չի անցնի, այստեղ ինչ է, երեք ես մի փոքր սալոր կար, չէ, եռացրել էի, քամեցի, քամելուց հետո նորից եռացրել եմ, լավաշ եմ սարքում առանց շաքարավազի, այստեղ սինիի վրա ցելոֆան եմ փռել, ոչ մի ձեթ մեջ չեմ քսում, որ ձեթի համ չտա ու հիմա սա կլցնեմ այդտեղ, երևի ես մի սինիով հաստատ կլինի կլորիկ, քչորանա ինքը ավելի կբարակի, ես էլ այսպես, դամբուլով ռեզիններն էլ գցել են, որ չբացվի, ճյուղերը վնասվի, Նազո ջան անցի դժվարին քո գործին, ես մաս այսենց կկտրեմ, կկցեմ ու նայեք, ինձ այս ցողուններն են հարկավոր, տերևները հարկավոր չի, այսիս ինձ պամիդորը վերցնեմ այստեղից, հովսա չէ, վարդեր են, վարդեր,
Կարելի է լավ լվանալ, խաշել, գցել թթվի մեջ։ Ասել սենց, ինչ լավն են ու լավը։ Ահագին մանրակրկիտ աշխատանքը, բարդ աշխատանք, որ լավ պետք է լվանանք։ Ահա, այս տերևները կտրում եմ։ Ցողունը, այսպես ցողունն եմ վերցնում, բայց դե ցողունն էլ իր հերթին եմ կտրատում ամանի մեջ փոքր։ Սրանք է թթվի մեջ։ Արդեն պարզավոնց պետք է կտրատենք, փոքր համարյա հավասար կտորներ։ Էսի այսենց են կտրատում, որ ճյուղը մնա։ Նայած։ Չգիտեմ, ովքեր են պատրաստում խորից մարինադ եւ ինձ հետ համամիտ կլինեմ, որ շոտ համով է լինում։ Էժանա, մի 150 դրամ, բայց դե ընտիր բան է լինում։ Արդեն պարզ է, ինչ պետք է անեմ, հետո ցույց կտամ, բայց դե մի րոպե այս կողմի վրա։ Հիմա կասեք սրանք գցեմ, բերեցի դրեցի այստեղով, սա պամիդորը եռած արդեն, աղ եմ լցնում, շաքարավազել եմ լցնելու պամիդորին, անպայման շաքարավազը կլցնեմ, աղիությունը պետք է տեղը լինի, չնայած ես բանկաների մեջ էլ եմ աղ լցնելու։ Խառնեմ, մի հատ գթալով համը որոշեմ։ Եվ պարտադիր հյութին այսպես տրորած դափնու տերև, որ համայի ավելի լավ տա։ Ձև հատիկավոր պղպեղն էլ ես բանկաներին կլցնեմ։ Սա թող եռա, հատ էլ կծու բիբար, թող կծու լինի։ Հեսա եռած մի քիչ, հետո արդեն կանջատեմ, սոկը պատրաստ է։ Կարևորը համերը տեղը տեղին է։ Դե ես էլ անցնեմ այստեղ իմ գործին, կտրատեմ, ցույց կտամ։ Եվ վերջի նեխուրներն են, որ պետք է կտրեմ, ահա, մոտիկից նայեք, դուք էլ կընտրեք, եթե պատրաստեք, դուք էլ կընտրեք այսպիսի դալար ճյուղեր, նեխուրներ, որ գիտեք էլ իրա չափ համեմատ ինքը շատ դալար է։ Այն որ կտրելուց մարդու հավես է գալի, հավես։ Լվանալն էլ ենքան ցեխոտ չի, ոնց հասկացա, ոնց տեսա, շատ ցեխ չի, լավ է, բայց դե էլի եմ ասում, լավ պետք է լվանամ, հա Լիլիթ, այստեղ, այսքան եղավ և այսքան էլ տերևները ավելի շատ են, տեսնեմ, կարամ կտապակեմ, կեսը թթվին, ահա,
Պամիդորն էլ արդեն նեպվեց, կարմրեց գույնը, համը տեղը տեղին անջատում եմ։ Սա անջատեցի, թող մի քիչ սառի, չնայած տաք էլ որ լցնեմ, խնդիր չի, մեկ է իրան եռացնելու եմ։ Ես էլ գնամ լվանամ։ Ահագին եղավ, ահագին, որ պետք է այսպես հատ, այսպես հատ պետք է լվանամ, հոսող ջրի տակ նայեք, որ ոչ մի հողի կտոր չլինի։ Իրանք էլ մաքրությունից ճռճռում են։ Այսպես։ Ինչ լավն են, չէ։ Չապես նեխուրը լավ լվացի, բանկաներն էլ եմ լվացել և բաղադրիչները, որ լցնելու եմ սխտոր, սև պղպեղ, դափնու տերև, 4 սամիտ։ Հետո արդեն էլ ցույց կտամ։ Հիմա կես լիտրանոցների մեջ յուրաքանչյուրին մի հատ տենց դափնու տերև, մի քիչ սխտոր, տակն եմ լցնում ամեն ինչը, որ դասավորեմ շատ ժամանակ չգնա արանքները։ Տեսնանք սենց 4 սամիտ տակը արտադիր ես 4 սամիտ եմ լցնում ու արդեն պարզա սիրուն ես քյարավուզները դասավորում եմ փոքր եմ կտրատել, որ տարողությունը շատ լինի Ենքան համեղ մարինատ ա լինում, որ չեք պատկերացնի, շատ համով, պետք է փորձեմ սիրուն դասավորել, ինչքան շատ տանի, ենքան լավ, ինչքան շատ տեղավորվի, ենքան լավ, հեշտ ա պրծամ, սկզբից ենքան նեղվեցի, մտածեցի, ասեցի ինձ, այսօր հենց Ես էր պակասում հոգնած հալիս, բայց հետո ասեցի նազո, ես ինչեր ես խոսում, որովհետև շատ գործեր էլի ունեմ, թթու էլ պետք է սարքեմ, ոնց հասկացա, որը առջևում է, դեռ երկար կաշխատեմ, մութն էլ դեռ չի ընկել, հողամաս որ չեմ գնում, ժամանակի կորուստ չեմ ունենում, ժամանակս անցկացնեմ տանը այսպիսի բաներով, լավ դասավորվեց, նայեք, լավ, հեչ մի կողմ, ահագին կլինի, կարող են տարբեր ձևի լցնել, հորիզոնական, ուղղահայաց, ինչպես որ կկամենաք դասավորեք, մենակ լավ դասավորենք, որ տեղ լինի, մի հատ համեղություն, յուրահատուկ է այս, յուրահատուկ, եթե հյութը պակասեց, առանց պամիդորի հյութի էլ ա լինում, սոկի տեղը կարող ենք ջուր լցնել ու մարինատ անել, խնդիր չկա, այս հատվածը լավ դասավորենք, փոքրիկ կտորներ, կարճլիկ, ես էլ այսպես, անցանք հաջորդին,
ամեն մի զակատն էլ, պահածոն էլ ես ամեն մի պահածոն էլ մեծ հաճույքով եմ անում, ինքան լավ եմ զգում, որ ինչ-որ հյուրեր եմ ունենում, բացում եմ, հյուրասիրում եմ ու հավանության է արժանանում, ես շատ եմ ուրախանում, որ հավանել են, համ էլ սիրում եմ հետաքրքիր, ինձ չտարածված բաներ պատրաստել, որ մարդիկ կան իրենց համար նորություն է լինում ու մեծ հաճույքով էլ օգտվում են։ Արդյունքում ես ստացա 3 բանկա, 3 բանկա ունեմ։ Ինչն է, շատ բանկան և ում շնորհիվ եմ այս բանկաները ձեռք բերել, իհարկե գնդեվազի կատնամը դիր, իշքան է, հանդիրին է, իհարկե գնդեվազի կատնամը թերքի շնորհիվ թթվասեր է առել, ճաշակել ենք, բանկան էլ մնացել է քյար, օգուտ։ Ինչ բույր է, ինչ բույր, որ չեք պատկե։ Ահակին կլինի։ Թթուն է գոնե այսօր արանքից հանեմ։ Համ էլ սենց հարմար է այս կես լիտրանոցների մեջ, ընդմիջման համար էլ մի հատ բանկա վերցնում եմ ու գնում եմ։ Մի բերան այլ եսիմ ինչ չի։ Եսիմ ինչքան շատ չի։ Մի ուտելու, որ տենց ուտես, համ էլ երկար չպահես սառնարանում, վերջապես մարինատա, չէ։ Ահա և ես վերջապես դասավորեցի բանկաների մեջ նեխուրը, 10 բանկա եղավ, կես լիտրանոց, ու հիմա ինչ եմ ավելացնում, դե տեսակ արդեն հյութին աղ, շաքարավազ ավելացրել եմ, լցրել եմ, բայց այստեղ էլ եմ լցնելու, որովհետև հյութի աղիությունը բավական չէ, որ նեխուրներն էլ մի քիչ գոնե աղի լինեն։ Այստեղ են չէ ասում, հետևեք իմեջին, որ տեսնեք ավելին։ Նորից մի փոքր թեթև թեյի գթալ յուրաքանչյուրին շաքարավազ, կարելի ասել կես թեյի գթալ։ Այսի սենց։ Անցանք աղին, հաստատ աղի չի լինելու, չասեք նա աղի է, մի թեթև թեյ գթալ էլ աղ, եթե աղի չեղավ, թռնելու է հաստատ։ Մնաց են վերջի բանկային, և վերջ, հյութը դեռ չի սառել,
ուրախությունով թող լինի։ Ու դուք էլ փորձեք պատրաստեք, ասեմ, որ շատ համեղ մարինադ է։ Մենակ թե հյութը հերիքի։ Այս գործը հանգիստ է սիրում։ Լավ, խնդիր չի, որն է չի հերիքի ջրով կանենք։ Միգուցե տոմատաջրով էլ լինի, ես չեմ փորձել։ Ինչ տարբերություն, կարող է տոմատն էլ բացեք, ջրի կացնեք ու լցնեք։ Ես որ պամիդոր ունեցել եմ, միշտ հյութը ես եմ սարքել։ 2 հատն է, հա։ Ինչու եմ կիսատ լցնում, գոնե որ չհերիքի, ջուր լցնեմ գլխներին, բայց դե հաստատ հերիքելու է, հələ ոնց որ թե միկում էլ ես այս հյութից կարող եմ խմել։ Իսկ այսքան ճշգրտություն, սիրելի հետևորդներ, որ ճիշտ ու ճիշտ նայեք, որը պակաս է, մի քիչ էլ ավելացնենք, որ ահա չպակասեց, ինչ լավ եղավ ու որ ասում եմ ոնց որ թե մի բաժակ էլ միկում էլ խմելու եմ, ահա այսքան ավելացավ։ Հիմա հերթը հասավ էսենցիային։ Թեյի գթալով եմ լցնում էսենցիան։ Դեսերտ գթալ չեմ լցնում։ Յուրաքանչյուրին 1 թեյի գթալ։ Ինչու, որովհետև կես լիտրանոց են։ Հերթով գնամ, որ չխախտեմ։ Հիշեմ, մնաց 4 հատ է։ 15-ից 20 րոպե։ Ահա, 15-ից 20 րոպե։ Դե սիրելի հետևորդներ, ես խոսքից տերը եղամ և մի կում ճաշակ եմ, շատ համով սոկ է եղել, մենակ թե 10 էլ տեղավորվեն, չգիտեմ, սա քանի հատ կես լիտրանոց է տանում, դադամ, չէ ոնց որ տեղավորվելու են, այ աստված ջան հանկարծ մեկը չմնա, հանկարծ չմնա, մեջտեղը մեկ մնացես, այսքան ստացվեց, գոնե այս է ստացվի, ոյ, որ ինչ հետաքրքիր ճիշտ է ամեն ինչը, Տավ ասեցի, չէ, որ տեղավորվում է։ Եվ արդյունքում ինչ ունեցա ես, ինչ ունեցա այսքան նեխուրի տերևներ, որ մարդու ափսոսը լա գալի թափի, ես կտապակեմ կեսը կուտեմ, գիտեք չէ, նեխուրը տապակում ուտում առողջարար է, նույնիսկ խորհուրդ է տրվում հայրյան մեջ շաքարով հիվանդներին ուտում են հենց թարմը։ Թող եռասը, ես ինչ անեմ։ Ահա, արդեն եռավ։
15-ից 20 րոպե պահում եմ ու փակեմ։ Մինչ պահածոն կեռա, ես թթվի պարագաներն եմ պատրաստում, գազար, բազուկ, կաղամբ, որը մնացել էր տոլմայից, ու պղպեղ, սխտոր, այստեղ նեխուրից, խթա, բամյա, խառը մի հատ հավեսին թթու եմ դնում, խառը թթու։ Այստեղ արդեն լվացած եւ ծակծկած պամիդորը, ծաղկակաղամն է բերեցի, բայց միայն այդ պահածոն փակելուց հետո։ Տեսեք ինչ հավեսին եռում է։ Դե իհարկե ես էլի ափսոսացի այս տերևներին, լցնում եմ ցելոֆան, դնեմ սառնարանը, ժամանակ կլինի, ես կտապակեմ, կուտեմ կամ էլի թթու կպատրաստեմ, կդնեմ վրան ափսոսը։ Կաղամբը կմնա մյուս թթուի մեջ կօգտագործեմ, սառնարանում պահեմ, չփչանա, վայն սառնարանում ասա տեղ կա, որ մի հատ էլ պահեմ, տեղ չկա, մի կերպ խցկեցինք, թեյնիկը դեռ իր տեղը չի գնա, քանի որ այնտեղ պիտի ես թթու պատրաստեմ, այդտեղ տեսեք երկու աման պամիդոր էլ ունեմ թթվի, այն դույլի մեջ եմ դնելու, մի 2 դույլ էլ կդնեմ, տանում եմ նկուղը, քիչ-քիչ այդ փոքր դույլերի մեջ շատ հարմար է։ Ահա սիրելի հետևորդներ, փակեցի, 10 բան կա, 10-ն էլ ողջ առողջ ներկայացնում եմ ձեզ, շատ լավ համեղ մարինադի տեսակ է, եթե ձեզ համար նորություն է, ապա փորձեք եւ հաստատ չեք փոշմանի, համեղություն է մի հատ սա, ուտելուց էլ ուրախություն, այնքան համով է, կեսը նոր պետք է կտրատեմ, բայց 1 րոպե շունչ քաշեմ նոր, որ գործից եկել եմ ու չեմ նստե, հավատացեք, ես էլ դնեմ թթու, մի հատ տներն էլ մաքրեմ, արխային տներն է մաքրեմ ու վայելեմ իմ երեկոն, երեկո վայելելն էլ ոնց է, 1 բաժակ կոֆե պել է ու այդ ընթացքում էլ մոնտաժ, սա էլ իմ վայելելն է, մի խոսքով պարապ չեմ մնում։ Ահա դույլը, որի մեջ ես արդեն լցրել եմ չորացրած սամիտ, մի 2 դափնու տերև տակի հատվածում, մի 2 դափնու տերև, կծու պղպեղ, այսպես անեմ, որ ավելի լավ երևա, կծու պղպեղ, ուր են սխտորը, որտեղ մնաց, ընքան խառնը, այստեղ չի երևում, ոնց են ասում, շունը տիրոջ չի ճանաչում, սխտոր, 2 բազուկ գազար, խթա եմ կտրատում, վերջի խթաներից է, խառը թթու, լոլիկներ, շարում եմ, ուզում եմ այնպես շարել, որ ձեզ էլ տեսանելի լինի, հավեսով լինի, այսենց անենք, թող երևա, ծաղկակաղամբ, մի 2 բամյա մամյա, այսենց, մի քիչ սևացած է, դա բամյայի, ինչն է, բամյայի բնավորությունն է, քյարավուր, տոլմայից մնացած կաղամբ, ասեմ, որ այնքան է հաջող կաղամբ չէր, բայց դե այնպես պետք է դնենք, որ այս վեդրում տարանտանի սև պղպեղ, որը վերջացավ, բայց ես հողամասին ունեմ, հողամասի պղպեղներից կդնեմ, արանք տենց ծաղկակաղամբ, գազար էլի, բազուկը,
լոլիկ, թավեսին թթու աշկիս փոքր ալնելու, այ մարդ, ոնց անում ենք, դնում ենք, տեղը փոքր ալինում, լոլիկները նախապես ծակծկված են, ծաղկակաղամները գցեմ, Աշոտը սիրում է մարինատել հետո կանը, կես սեղմեմ, մի լավ սխտոր, նորից այս չորացրած սամիթը պարտադիր է, պեղ, կծվիա է, բայց դե կծի թթունել է համով, սա իմ սև պղպեղն է, լվաց է նոր եմ չորացրել, տեսեք, մանր է, բայց ընտիր է, ես ինչ հոտ է տալու, քանը բավական արդեն հոտից խեղտվեցի, հա, ինչ էիմ անում ուր հասանք, խթակա էլի, խթայի կտորներ, այսպես, դտմիկ, լիլիթի աշկից հեռում, կասի սարքի ուտեմ, որ սամիթից, ոյ մաման ջան, էսի արդեն չգիտեմ, մի հատ ինչ եմ ուզում անել, ուզում եմ այստեղ դնել, սենց ներքև որ լինի, լավ սխմրտեմ, չնայած մինչև թթուն չթթվի, չի լինի, լավ հավեսին կարմիր թթվի է լինելու, դատն ու տերև նորից, կա ինչ վերևից լսնենք, ներքևից լսնենք, բոլոր համեմունքները ջրի մեջ են լինելու, մի լավ սխտոր, չէ, լավ էլ ինչ, վերել էիմ տեղավորվեց, լվաղն է, որ մի հատ սխմրտեմ, սենց, լրիվ կտեղավորվի, ծանրությունը կդնեմ, կնստի ինքը, սիրելի հետևորդներս դրեցի, լավ էլ հերիքեց, իմ բոլոր բաղադրիչները տարավ այդ դույլի մեջ, մնաց աղաջուրը սարքեմ, հեսի աղաջուրն էլ պատրաստեմ ու վերջ, ես մաքրեցի նաև խոհանոցը, այստեղ ինչ եմ ուզում անել, իմ սև պղպեղի տարան ազատվեց և ես այս իմ հողամասի պղպեղներն եմ լցնում, իրանք չորացել են լավ, ոնց անեմ երևի գթալով լցնեմ չթափի, բայց ապսոս, որ սեզոնին չի լինում, սա ձմռան է ինչ-որ բաներ պատրաստեմ, կօգտագործեմ ու կմնա մյուս տարի զակատների, շատ սուր է սրա հոտը, նորից եմ ասում, որ հատիկը չեմ ցանել, Եղեգնաձորում տնկի անոց կա, այդտեղից եմ առել և մի հատ տատիկ էր, ինձ թվում է, ինձ թվում է, որ ցանկացած տնկի անոցում է կլինի, տնկին առեք ու տնկեք, արագ կպնում է ու շատ լավ, իհարկե քչություն արեց, իհարկե, են որ տեղը տեղին եղավ, վերջ, ասել սենդ, սրա կափարիճը բերեմ, փակեմ, իջացնեմ ներքև, ձեզ էլ ուզում է, հավանեք իմ տեսանյութը, լայքեք ու բաժանորդագրվեք, հետաքրքիր բաղադրատոմսեր, պատմություններ, շրջագայություններ տեսնելու համար, ինչու՞ չէ նաև ինձ հետ մեր սար ու ձորով քայլելու համար էլ,
Այսպես էսել համեղ թթուն գնամ կափարիչի հետևից։ Եվ սիրելի հետևորդներ, ես այսքանն եմ այսօր ցուցադրում իմ գործերի։ Այս տեսախցիկից այն կոմենք շատ գործեր ունեմ։ Լավ եղեք։ Դուք էլ ինչ կփակեք, թթու կդնեք, ինչ կանեք, ուրախ ուտեք։